Սիրելի Մարետա, սիրելի ունկնդիր, այսօր ես հրավիրված եմ, բայց եթե չհրավիրվեի էլ, պետք է մասնակցեի անպայման այս երեկոյին, ես շատ սիրում եմ այս երգչուհուն, ինչպես ինքն է այսպես համեստ արտաքինով, նրա երգելա ոչն էլ այդպես համեստ տպավորությունը թողել միշտ, ինչքան որ ես կարողացել եմ ունկնդրել Մարետային։ Շատ գեղեցիկ է երգում, շատ գեղեցիկ է արտահայտում և իր երգելա ոճը արտահայտում է նույնիսկ նրա արտաքինը, համեստ արտաքինը, ճչացող բան չկա, և հագուստը, և արտաքինը։ Հեռուստառեժիսոր իմ ընկեր Յուրա Գզոյանի հետ գնացինք իրենց տուն, որպեսզի աշխատենք հեռուստա սցենարի վրա, դուրը բացեց, մեզ ընդունեց մի հաճելի կին, իմ սիրած գույնի զգեստով, պուր-պուր, կարծեմ դուք ասում եք բալվի, ծանոթացանք, հետո ամիջապես մենք անցանք գործի, տիկինը սուրճ բերեց, հետո թե ոնց Յուրան հասցրեց ասել, որ գիտես, Մարետան երգում է, ես էլ անկեղծ ասած շատ եմ երգ սիրում, թողեցի սցենար բանման, ասի հենց մի պիտի երգես, հակառակ շատ կանանց իրենց տան մեջ, որ կոկետեն, միշտ հիվանդեն, ձայնը լավ չի, ես չի են չի, անմիջական հանգիստ գիտարը վերցրեց և նստեց։ Եվ ոչ միայն, որ ինքը նվագակցում էր գիտարը իրեն և այլը, այլ իր երկերն էր երկում, և երկում էր ի զարմանս ինձ շատ զուսպ, արժանապատիվ, մեղեդայնությամբ, հարիր մեր երկին, մեր մեղեդուն։ Եվ ամարային իրի կոմիջով, Linnes, ուտը ու մետ է,
Վերնատուն նորաձևության սրահի աղջիկներ, Աննա Ռոսի գեղեցկության սրահի մանեկենուհիներ, Մարետ Աբադալյան, Քայլաչարի գեղարվեստական ղեկավար Գագիկ Գրիգորյան, նորաձևության սրահի տնօրեն և նկարիչ Մայեստրո Մովսես Գևորքյան. Բոլորս էլ ուրախ ենք եւ այսօր որ հավաքվել ենք այստեղ, շնորհում ենք մեր Մարետայի գործնեության 25-ամյակը. Ես ինքս շատ գնահատում, ես սիրում եմ հայկական երաժշտությունը, իմ աշխատանքների մեջ բոլորը ես տեսնում եմ հայկական երգեր և տեսնում եմ Մարետ Աբադալյան. Մարետա, ես քեզ շատ շատ եմ սիրում. Հիմա ես կատարելու եմ Կոմիտաս, քանի որ գտնվում եմ Կոմիտասի մեր մեծ այս գեղեցիկ դահլիճում, նրա անվան, և առհասարակ ես արտասահմանում միշտ սկսել եմ Կոմիտասով իմ համերգային շրջագայությունները, և հիմա սիրով ձեզ կմատուցեմ Քելե Քելեն. ...73-74 թվականներ, երբ մի երիտասարդ ռեժիսոր հեռուստատեսության եկել էր Օտար լեզուների ինստիտուտ նկարահանելու մի հաղորդում ABC շարքից։ Այս հաղորդումը ճակատագրական եղավ 3 անձի համար, հենց առաջինը Յուրի Գզոյանի համար, երկրորդը ինձ համար, քիչ հետո կասեմ թե ինչու, և երրորդը մեր շատ սիրելի Մարիետա Բադալյանի համար։ Ծափահարենք այդ պահի համար, ես հիմա գաղտնիքը կբացեմ։ Հենց այդ հաղորդման ժամանակ Մարիետա Բադալյանը առաջին անգամ հանդես եկավ, և եթե ոմանք հիշում են, պարոդիկ երգերի կատարմամբ, և երկրորդ օրը մեկ Մարիետա Բադալյան, այսինքն ամբողջ քաղաքով անցնում էր, ասում էր, երեկվա հաղորդումը նայեցիք, ինչ որ մի երիտասարդ աղջիկ, հիշում եք ինչքան լավ երգեց։ Եվ ես կարծում եմ յուրաքանչյուր մեծ արտիստ ու հո կյանքում այդպիսի պատահական ճակատագրերի մեջ դեբյուտները դառնում են հետո ճակատագրական։ Իսկ ինձ համար ինչու էր դա ճակատագրական, նախ որ այսօր ես հրավիրվել եմ այս երեկոյին, և երկրորդը Մարիետա երգեց, ես էլ փորձում էի արտասանել։ Եվ ճակատագրական, որ ես շնորհակալ եմ Յուրի Գզոյանից, որտեղ իմ հատվածը մոնտաժվեց և հանվեց։ Եվ դրա համար դարձա ռոմանական բանասիրության ամբյոնի վարիչ և ոչ թե դերասան, մի քիչ ռեժիսոր դարձա, որտեղ այստեղ չընդունեցին Ֆրանսիայում ռեժիսորական կուրսեր ավարտեցի, և մի քանի հաղորդումներ, եթե դուք դիտել եք հերթությամբ և մարզամերիկային համալիրում, ես ուրեմն այդ բացը ռեժիսուրայի ոլորտում լրացրեցի։
դե այստեղ ֆրանս անգլերեն ասվեց, որ անգլերեն ուսուցչուի, ես էլ ֆրանսերենի հետ ինչ-որ կապ ունեմ, ես կզում եմ նվիրել Փարիզի սիմվոլը, Էֆելյան աշտարակը, բայց լցված ֆրանսիական ծագումով, հայկական ծնունդով, հայկական կոնյակով լցված. Я цыганка.